Arțat, Nebuim, Haia, Stane, Ieșcă, Haia, Tăbeț, Amățan, Zub, Șad, Arac, Silveț. Եվ շատ քիչ բողոքներից ամենացայտուն բողոքը այն է, որ Հայաստանի ոչ բոլոր քաղաքները կան երկրի մեջ։ Եվ ես ուզում եմ ձեզ ասել, որ դուք այսօր լսելու եք երկրի նոր տարբերակը, որտեղ ընկան բոլոր քաղաքները։ Մենք երկրի բոլոր քաղաքները, որովհետև մենք ենք երկրի բոլոր քաղաքները։ Շատ լավ գիտեք, մենք մենք երկրի սահմանները շատ լավ գիտեք, գիտեք չէ։ Ես շատ շնորհակալ եմ այս ծափարությունների ձայների համար։ Բոլորն են շատ շնորհակալ այս ծափարությունների ձայների համար։ Բայց եթե մի պահ մենք բոլորս ձայներս կտրենք, մի պահ բոլորս դուր մնանք, մենք կլսենք հեռվում ծածանվող Եռաբնունի դրոշների ձայները, այս ձայները, սա սոսկ կտորի ձայն չէ, որը ծածանվում է ուշեր քամոց, սա տղերի ձայն է, ընդունված է տղերի հիշատակը հարգել մեկ րոպե լռությամբ ու ոտքի կանգնելով։ Մենք կանգնում ենք ոտքի ու լռում ենք, բայց մի բան պատկերացրեք, 18-20 տարեկան տղամարդ տղեկը և ինքնաձիգը ձեռքերը կանգնած են եղել թշնամու դիմաց, նրանք հաստատ նուղ չեն եղել, նրանք գոռացել են, նրանց աչքերը գոռացել են, նրանց հոգին ու սիրտը գոռացել են, ես իմ անուշ Հայաստանի արևահան մարդն եմ սիրում, մեր հին սազի ողբանվատ լացակումած լարն եմ սիրում, արդանման ծաղիկների ու մարդերի բույրը վարման ու նայմյան աղջիկների հեզաճկում պարն եմ սիրում, սիրում եմ մեջ երկին թմուկ, ջերերը չինչ, լիճը լուսեր, արևն ամռան ու ձմեռվա վիշապածային բուկը վսեր, մթուն կորած խրճիկների անհյուրական պատերը սեր ու հնամյա քաղաքների հազարամյա քարն եմ սիրում, ուր են լինել, չեմ մոռանա ես ողբանային երկերը մեջ, չեմ մոռանա ագոնդացած երկատակիր գրքերը մեջ, իշկան եմ սուրջ, սիրտս խոցեր, այրունական վերջերը մեջ, էլ ես որ ու անլվա իմ Հայաստան յան եմ սիրում։ Իմ կարոտան սրտի համար ոչ մի ուրիշ ընկան չկա, նարեկացու, խուճակի մեզ, Ռուսաբսակ ճան։